Angların English Yerek ABC Das Tasna Chors. We read and learn. Մենք կարդում ենք և սովորում. The, this, these, that, those, that. Both athlet. Վարժություն երկուս. A pen, the pen, a hat, the hat, a dog, the dog. Ինչ տարբերություն կա այս երկու նախտիրների միջև. A նշանակում է make գրիչ, make գլխարկ, make շուն. D-ն որոշյալ հոդ է, ի տարբերություն A-ի, որը անորոշ հոդ է. The pen թարգմանվում է գրիչը, այսինքն մենք գիտենք, թե որ գրիչի մասին է խոսքը. The hat գլխարկը, the dog շունը. Եթե a dog տարբերակում մենք պարզապես գիտենք մեկ շուն, այսինքն դեռ չգիտենք որ շան մասին է խոսքը, the dog տարբերակում մենք գիտենք, թե որ շան մասին է խոսքը. Բաժություն 3. This is a dog. Սա շուն է. The dog is big. Շունը մեծ է. That is a dog. Դա շուն է. The dog is little. Շունը փոքր է. Նկարի մեջ մի փոքր հեռավորություն կա պատկերվածքների միջև. This is ասում ենք, երբ առարկան կամ անձը, ու մասին խոսում ենք, գտնվում է մեզ մոտ. That is ասում ենք, երբ մեզանից հեռու է. A հոդը օգտագործում ենք, երբ առարկան կամ անձը, ու մասին խոսում ենք, դեռևս անորոշ է, անհայտ է. The հոդը օգտագործում ենք, երբ արդեն գիտենք, թե ու մասին ենք խոսում. Ըն անորոշ հոդ է, դն որոշյալ։ Վարժություն 4. This is a cat. Սա կատու է. The cat is on the carpet. Կատուն գորգի վրա է. That is a cat. Սա կատու է. The cat is on the carpet too. Կատուն նույնպես գորգի վրա է. Վարժություն 5. Where is it? Որտեղ է դա? Մենք ունենք 3 նախտիրներ. In մեջը, at մոտ, on վրա. Նկարում պատկերված է. It is in the bag. Մկնիկը պայուսակի մեջ է. It is at the door. Դռան մոտ է. It is on the bag. Պայուսակի վրա է. Վարժություն 6. What is it? Ինչ է սա? What color is it? Ինչ գույնի է սա? Եվ where is it? Որտեղ է սա? Հիմա պետք է հարցեր տանք և պատասխանենք. What is it? It is a doll. Սա տիկնիկ է. Where is it? It is on the table. Սեղանի վրա է. What color is it? It is purple. Մանուշակագույն է. What is it? It is a pen. Գրիչ է սա. What color is it? It is blue. Where is it? It is in the book. What is it? It is a book. What color is it? It is red. Where is it? It is on the table. What is it? It is a ball. What color is it? It is yellow and green. Where is it? It is at the table. What is it? It is a dog. What color is it? It is brown. Where is it? It is at the table. Վարժություն 7. Read and describe the picture. Կարդացեք և նկարագրեք նկարը. This is Bill. He is 9. Սա Bill-ն է, նա 9 տարեկան է. He has got a dog. It is big. Նա շուն ունի. Շունը մեծ է. The dog is at the table.
Շունը սեղանի մոտ է. And this is Kate. She isn't nine. Իսկ սա Kate-ն է. Նա 9 տարեկան չէ. She is 10. She has got a doll. Նա 10 տարեկան է. Նա տիկնիկ ունի. Her doll is not big. Նրա տիկնիկը մեծ չէ. The doll is on the table. Տիկնիկը սեղանի վրա է. Բաժություն 8. Ask questions to the text. Հարցեր տվեք բաժություն 7-ի տեքստին. This is Bill. Is this Bill? Սա Bill-ն է. He is 9. Is he 9? He has got a dog. Does he has got a dog? It is big. Is it big? The dog is at the table. Where is the dog? And this is Kate. She has got a doll. What she has? Her doll is not big. Is this doll big? The doll is on the table. Where is the doll? Բաժություն 9. Fill in the missing letters. Լրացրեք բաց թողնված տառերը. This is Kate. She is 9. Բոլոր նախադասությունները վարժություն 7-ից են վերցված, հետևաբար տառերը թողնում են, որպեսզի ինքներդ տեղադրեք։